Ողջույն ընկերներ, մենք բոլորս էլ լավ ծանոթ ենք ռեկորդակիր մարդկանց հետ, որոնց մարմնի տարբեր մասերը չափից շատ երկար են, կամ հենց իրենք են նման հսկայի, իսկ ինչ եթե ես ասեմ, որ երկիր մոլորակում գոյություն ունեն իսկապես հսկա և սարսափելի կենդանատեսակներ, որոնց չափսերը կզարմացնեն ցանկացածին, 8 կենդանիներ, որոնք իրենց չափսերի շնորհիվ գրանցվել են Գինեսի գրքում, իսկ միշտ դիտելուն անցնելը անպայման բաժանորդագրվիր ալիքին ու միացրու զանգակը, քանի որ այդպես կլինես էլ ավելի տեղեկացված, դե ինչ, իսկ ես ձեզ մաղթում եմ հաճելի դիտում։Վատուսին խոշոր եղջերավոր կենդանու տեսակ է, որը առաջին անգամ նկատել են Աֆրիկա մայրցամաքում։ Այս ցեղատեսակը բացի իր երկար եղջյուրներից ունի նաև այլ զարմանալի հատկություններ։ Նախ առաջինը շոկ եղանակներին այդ եղջյուրները փրկում են կենդանուն, ու բացի դրանից տարբեր գիշատիչներից կարող են փրկվել։ Վատուսի եղջյուրները իրարից շատ հեռու են, այդ է պատճառը, որ նա համարվել է ամենամեծ և երկար եղջյուրներով կենդանին, որոնց երկարությունը կարող է հասնել 2.5 մետրի։ Հիմա շատերի մոտ հարց ծագեց, թե ինչպես է այս խեղճ կենդանին պահում իր եղջյուրները։ Ասեմ, հենց վատուսին ունի հսկայական չափսեր, բացի դրանից հասուն տեսակի քաշը կարող է գերազանցել 700 կիլոգրամը։ Վատուսին տեսնելուց խորհուրդ է տրվում նրան չմոտենալ, քանի որ ինքնապաշտպանվելու համար կարող է ձեզ սարսափելի վնասներ հասցնել։ Ամենամեծ շունը։ Այս շանը անվանում են Ֆրեդի, և նա համարվում է Մեծ Բրիտանիայի ամենամեծ շունը։ Նրա հասակը 4 թաթերի վրա կանգնած կազմում է ավելի քան 1 մետր, բայց երբ Ֆրեդին կանգնում է յետևի թաթերի վրա, հասակը գերազանցում է 2 մետրը։ Այս ցեղատեսակի քաշը մոտ 100 կիլոգրամ է։ Ամեն ամիս շան համար սնունդ գնելու վրա տերը ծախսում է ավելի քան $1,200։ Զարմանալին այն է, որ Ֆրեդին միայնակ չէ, այլ տանը ապրում է իր քրոջ հետ, որը նույնպես ունի զգալիորեն մեծ չափսեր։ Այս շունը տանը ապրելով իր տիրոջը շատ փաստերի առաջ է կանգնեցնում։ Նախ առաջինը հսկա լինելու պատճառով կոտրում է տան գույքը։ Զարմանալին այն է, որ շանտերը չի պատրաստվում հրաժարվել նրանից, պնդելով, որ նրանք մտերմացել են։ Հսկա կով։ Հիմա ես կխոսեմ երկիր մոլորակի ամենամեծ կովի մասին, որի անունն է Դենիել։ Այս կենդանատեսակը գրանցված է եղել Գինեսի գրքում, քանի որ նրա հասակը գերազանցում էր 2 մետրը, իսկ քաշը 1 տոննան։ Նրա տեսքից երևի պարզ է դառնում, որ սնունդը անպակաս է։ Օրական Դենիելը պետք է ուտի ավելի քան 45 կիլոգրամ չոր խոտ և մոտ 100 լիտր ջուր։ Սկզբից այս կովը ուներ նորմալ տեսք, բայց երբ նա դարձավ 6 ամսական, ֆերմեր ները նկատեցին, որ նա օրեցօր աճում է, այն էլ շատ արագ կերպով։ Այդպիսով էլ Դենիել անվանումով կովը դարձավ Գինեսի գրքի իրական ռեկորդակիր։ Ամենամեծ ձին։ Ջեյք անունով այս գեղեցիկ ձին համարվում է երկիր մոլորակի ամենամեծ տեսակը։ Այս պահին նա 13 տարեկան է և ապրում է Բելգիայում։ Ձիու հասակը գերազանցում է 210 սանտիմետրը, իսկ քաշը 1.5 տոննան, այսինքն համարյա սովորական միջին չափսերի մեքենա։ Փոքր տարիքում Ջեյքը շատ վայրենի էր, նա ընդհանրապես ոչ ոքի չէր լսում, բայց երբ կենդանին մի փոքր մեծացավ, ֆերմերը նկատեց, որ ձին զարմանալի հատկություններ ունի։ Նա ոչ միայն իր չափսերով վեր գերազանցում բոլորին, այլ նաև խելացի և գեղեցիկ հնարքներով։ Այս պահին Ջեյքը գրանցված է Գինեսի գրքում որպես ոչ միայն ամենամեծ, այլ նաև խելացի ձի։ Չղջիկներ։ Հիմա ես կխոսեմ ամենամեծ չղջիկի մասին, որը հիմնականում բնակվում է Ֆիլիպիններում և հաճախակի կարելի է նկատել խիտ անտառային վայրերում։ Այս ցեղատեսակին անվանում են ոսկե թագ, իսկ նրանց երկարությունը թևերը բացված վիճակում կարող է հասնել 180 սանտիմետրի, ինչը կարող է ուղղակի զարմացնել։ Տարիներ առաջ Ֆիլիպիններում պտտվում էին լեգենդներ, որ նկատված է եղել էլ ավելի մեծ չղջիկ, որ երկարությունը գերազանցել է 190 սանտիմետր։
կետերը։ Մի պահ պատկերացրեք, թե ինչ չափսեր ունի այդ չղջիկը։ Նրանց քաշը կարող է հասնել 2.5 կիլոգրամի։ Ցավալին այն է, որ այս հսկայական չղջիկները գտնվում են ոչնչացման եզրին։ Պատճառը մարդիկ են։ Այդ տարածքներում մարդիկ հաճախակի են դուրս գալիս որսի և սկսում են ոչնչացնել այս ցեղատեսակին։ Դա նրանք անում են ոչ միայն վաճառելու, այլ նաև թանկարժեք ուտեստներ պատրաստելու համար։ Դա է պատճառը, որ առանց զենք նրանց հանդիպելու դեպքում կարելի է ստանալ բազմաթիվ վնասվածքներ։ Հսկայական կանաչ անակոնդա, այն մարդիկ, ովքեր կհանդիպեն այս օձին դեմ դիմաց, լավ կանեն մնան անշարժ, քանի որ չնայած իր մեջ չափսերը, կանաչ անակոնդան շատ արագ է սողում, նրա երկարությունը գերազանցում է 7.5 մետրը, բայց որոշ գիտնականներ պնդում են, որ գոյություն ունեն էլ ավելի երկար տեսակները, այս ցեղատեսակի քաշը կարող է գերազանցել 750 կիլոգրամը, կանաչ անակոնդան կարողանում է կուլ տալ շատ մեծ չափսեր ունեցող կենդանիների, օրինակ կոկորդի լոս, եղնիկ, իսկ որոշ դեպքերում նաև բեգեմոտի։ Տարիներ առաջ այս օձին գրանցել էին Գինեսի գրքում որպես ամենաերկար և անվաղ կենդանատեսակ։ Լայգեր, ջունգլիների թագավոր։ Ձեզանից շատերը այս ցեղատեսակի մասին ընդհանրապես լսած չկայք, ինչպես նաև ես։ Լայգերները առյուծի և վագրի խառնուրդ են համարվում։ Այդպիսի դեպքեր շատ են լինում, բայց միշտ մահով են վերջանում։ Այս հսկային անվանել են երկրի մոլորակի ամենամեծ կատու։ Նա հիմնականում բնակվում է հարավային Կորոլինայում, ԱՄՆ։ Նրա ընդհանուր երկարությունը կարող է գերազանցել 350 սանտիմետրը, իսկ քաշը 500 կիլոգրամը։ Ամեն օր լայգերը պետք է ուտի ամենաքիչը 14 կիլոգրամ միս։ Զարմանալին այն է, որ այս ցեղատեսակը շատ հանգիստ է և մարդուն տեսնելուց չի շտապի հարձակվել, եթե իհարկե չզգավտանգը։ Նա նաև շատ է սիրում լողանալ և խաղալ գնդակով։ Շատերը կարծում էին, որ այսպիսի չափսերի պատճառով լայգերը չի կարող երկար ապրել, բայց ինչպես բժիշկներն են պնդում, նա չունի ոչ մի խնդիր և կարող է նույնիսկ բազմանալ, զարգացնելով իր տեսակը։ Ամենամեծ խոզը, սկսված 1933 թվականից, այս խոզը համարվում է ամենամեծը, նա բնակվում էր ԱՄՆ-ի Տեխաս նահանգում, որոշ հաշվարկներով այս ցեղատեսակի քաշը գերազանցում էր 1200 կիլոգրամը, իսկ երկարությունը մոտ 3 մետրը, բազմաթիվ հետազոտություններից հետո պարզ էր դարձել, որ սա չինական և լեհական խոզերի խառնուրդ է, և մեծ չափսերի պատճառը հենց դա է, նրան անվանում էին հսկա բիլ, պատճառը ինձ թվում է պարզ է բոլորիդ։ Ինչպես տեսակ, մեր շրջակա աշխարհում իսկապես շատ զարմանալի և մեծ կենդանիներ կան, որոնց մասին մենք չենք լսել։ Փաստը մնում է փաստ, որ դեռ կան էլ ավելի մեծ կենդանատեսակներ, որոնց մասին մենք չգիտենք։ Օրինակ, օվկիանոսներում կամ խորը քարանձավներում բնակվող հսկաները։ Ինձ թվում է, որ մոտ ժամանակներս նրանց մասին նույնպես տեսանյութ կլինի։ Եվ այդ ամենը բաց չթողնելու համար անպայման բաժանորդագրվիր ալիքին ու միացրու զանգակը, նաև ցանկության դեպքում տարածիր քո սոցցանցերում, դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։